մարմինների ղեկավարներին, գյուղապետերին, կուսակցություններին, հասարակական կազմակերպություններին, պետական և տեղական ինքնակառավարման մարմիններին։ Իհարկե, այստեղ որոշակի երկրի կառավարելիությունը պետք է պահվի, այսինքն բոլորս չենք դառնում դաշտային հրամանատար, բայց դա արդեն կազմակերպչական աշխատանք է, պետք է գյուղապետերը իրենց ընտրողների շրջանից հավաքեն ջոկատներ իմ ասած տրամաբանությունը իրագործելու համար։ Եվ նաև բոլոր այն ուսանողները, այն բիզնեսմենները, որոնք աշխատանքի բերումով, տարբեր բերումով Ստեփանակերտից են, Ղարաբաղից են, նրանք էլ հենց հիմա, հենց հիմա, ոչ թե վաղ առավոտ, այսօր երեկո, այլ հենց հիմա պետք է շարժվեն դեպի Ստեփանակերտ զինվորագրվելու կամավորական ջոկատներին, որոնք պետք է գործեն պաշտպանության բանակի հրամանատարի ենթակայության ներքո։ Ես կարծես թե իմ ողջ ասելիքը այսօրվա ասացի։ Եվ ուզում եմ էլի ասել, որ մեր առաջին ազատամարտի հերոսները Մոնթե Մելքոնյան նահատակված հերոսներին ես կհիշատակեմ, որովհետև կենթանի հերոսները այսօր էլ կան, մեր կողքին են և նրանք գործում են և ավելի լավ կգործեն և մեր աջակցության կարիքն ունեն, բայց մեր առաջին ազատամարտի հերոսները Մոնթե Մելքոնյանը, Թաթուլ Կրպեյանը, Ջիվան Աբրահամյանը, Մովսես Գորգեսյանը, Վազգեն Սարգսյանը, նայում են մեզ։ Եվ մենք պետք է նայենք իրենց և իրենց աչքերի մեջ։ Եվ մենք պետք է առիթ չունենանք մեր հայացքը փախցնել նրանցից, որտեղ նրանք հայրենիքին տվեցին ամեն ինչ ու չխնայեցին ոչինչ։